Երեքշաբթի օրը Պուտինը հերքել է ԱՄՆ-ի նախագահական ընտրություններին Ռուսաստանի կողմից ենթադրյալ միջամտության աղմկահարույց մեղադրանքները, որակելով դրանք պարզապես բամբասանք, որը նրա խոսքերով ԱՄՆ-ում շահարկվում է ներքաղաքական նպատակներով։ Այս հայտարարությունը հաջորդել է Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելի և Պուտինի հանդիպմանը, որը կայացել էր Սոչիում Սև ծովի ափին գտնվող Պուտինի ամառանոցում։ Չնայած Պուտինի հայտարարությանը այն մասին, որ քննարկումները ծավալվել են մասնավորապես Ուկրաինայի և Սիրիական ճգնաժամի շուրջ, Մերկելը ընդգծել է, որ բանակցությունների ընթացքում ոչ մի լուրջ ձեռքբերում չի արձանագրվել։ Ռուս-գերմանական հարաբերությունները փակուղի էին մտել Սիրիական պատերազմի և Ռուսաստանի կողմից Խրիմի բռնակցումից հետո։ Հանդիպմանը հաջորդած համատեղ Մամլոա Սուլիսի ընթացքում Պուտինը անդրադարձել է ԱՄՆ-ի անցած նախագահական ընտրություններին Ռուսաստանի կողմից ենթադրյալ միջամտության մեղադրանքներին։ Դուք նշեցիք Միացյալ Նահանգների օրինակը, որին մամուլը շարունակում է անդրադառնալ և որը ոչ մի կերպ չի հաստատվել որևէ մեկի կողմից։ Դա պարզապես բամբասանք է, որը ԱՄՆ-ում շարունակվում է ներքաղաքական նպատակներով։ Պուտինի այս պատասխանը իհարկե ելավելի է խորացնում արկահակասությունները։ Սիրիական հակամարտության հարցով Գերմանիան խստորեն քննադատել էր Ռուսաստանի աջակցությունը Սիրիայի նախագահ Բաշար Ալ-Ասադին։ Մերկելը ընդգծել է, որ Ռուսաստանը մասնակիորեն պատասխանատու է Սիրիայի քաղաքացիական բնակավայրերում ռուսական օդուժի կողմից իրականացված ռմբակոծությունների և անմարդկային սպանությունների համար։ Վահե Օհանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։